Փողոցում որսած վարկերպարները մարդկանց հագուստը անգամ ազերի ձևն ու գույնը տպավորվում է խտացնում ամփոփում վրձնած հերոսների մեջ, նկարիչ Արամի աչքից ոչինչ չի վրիպում։ Եթե վարկերպար տպավորվել է այն մեջ, նկարելուց հիշում եմ ինչպես էր նա հագնված, ինչ դեմքի արտահայտություն ուներ, ինչն էր իր մեջ ինձ գրավել։ Փորձում եմ կերպարներում օգտագործել ու շատ ժամանակ դա է ինձ օգնում։ Արամի ընկերները հիմա գույներն են, որոնք փոխարինել են ձեռնածուի գնդակներին ու օղակներին։ Երբ որ ես սկսեցի ծաղրածու աշխատել պետական կրկեսում, այդ ժամանակ նկարում էի, կերպարներ էի նկարում, ինչ-որ ծաղրածուներ էի նկարում, ռեպրիզների մասին էի մտածում, ինչպիսի ռեպրիզներ կարելի անել, այդ ընթացքում նկարում էի, կերպարներ էի նկարում, երևի այս կերպարները հիմա որ կան, երևի կրկեսի հետքներ կա։ Կրկեսում անցկացրած կյանքը հետաքրքիր էր, բայց Արամին սպասում էր ավելի գունագեղ աշխարհ, ու նկարիչը համառորեն չէր ցանկանում մուտ գործել։ Միշտ նկարելը, նույնիսկ անկախ ինձանից, տրամադրություն որ չէի ունենում, սկսում էի նկարելը, բայց չեմ ուզեցել, որ նկարչությունը դառնա իմ մասնագիտությունը։ Արամի եղբայրը նույնպես նկարիչ է, և սկզբում նկարչությունից համառորեն խոսափող Արամը վաճառում էր եղբոր նկարները, հետո զենքերը վայր դրեց ու փորձեց գործի դնել սեփական երևակայությունը։ Այդտեղից սկսեց ամեն ինչը, սկսեցի գումար վաստակել, դժվարությամբ, բայց հարմարվեցի նկարելուն, այդ առօրյային, որ պետքա ես նստեմ ամբողջ ճյուրը նկարեմ, ու սիրարվեցի, հիմա ուրիշ ճանապարհներ դեռ չեմ փնտրում, փորձում եմ նկարներով ինձ արտահայտեմ։ Իրեն եղբոր աշակերտը համարող Արամը կարծում է, նկարչության մեջ կարող ես գտնել մի ամբողջ փիլիսոփայություն և հոգեբանություն։ Ծաղրանկարների շարք ունեմ, իրանք նույն նպատակն ունեն, որ մարդկանց ինչ-որ ժպիտ պարգևեն, իրանք այդքան խորիմաս չեն այդ ծաղրանկարները, բայց իրանք իրենցով կարան ավելի շատ բան տան, քան խորիմաստ ինչ-որ բաներ, իմ կարծիքով կյանքում դրականը մի քիչ քիչ է, ինչքան շատ լինի, այդքան լավ է։ Արամը նկարում է այն, ինչ սրտով է զգում, իր 40-ից ավելի աշխատանքներն ամբարել է ու դեռ ավելացնելու է։ Կամաց-կամաց նկարներ եմ հավաքում իմ ստեղծագործական ոգի մեջ, որ ինք տարբերվում է երևի թե բոլորից, չգիտեմ, բոլորը տենց են ասում, ինչ-որ մի տեղից ես ստեղծագործելուց չեմ օգտվում, ամբողջը իմն են, զրոյից մտածում եմ, փորձում եմ զգալ, ինչ նկարեմ, որովհետև մենակ նկարչության մեջ մտածելով չի, ուղեղը շատ ժամանակ, եթե սկսում ես ուղեղով մտածել, ինքը խանգարում է։ Նկարահանման ընթացքում էլ Արամն իր ձեռքից ցած չդրեց մատիտն ու թուղթը, պարզվեց անակնկալ է, նկարիչ Արամ Օֆսիզյանի կողմից հանրային հեռուստաընկերության առավոտ լուսոյին հիշելու և ժպտալու համար։